Նոյան տապանի զրուցակիցն է Հենեսի տան բրենդ ամբասադոր Գիոմ դ Գիտոն։ Նա Երևանում է լեգենդար կոնյակի ստեղծման 100-ամյա ավանդույթները, մշակույթն ու պատմությունը ներկայացնելու առաքելությամբ։ Գիոմ դ Գիտոն Հենեսիի բրենդ ամբասադոր է նշանակվել 2016 թվականից և հանդիսանում է լեգենդար կոնյակն աշխարհին ներկայացնող 6 դեսպաներից մեկը։ Ուրախ ենք ձեզ տեսնել Հայաստանում։ Այս անգամ ինչ նպատակով եք այցելել մեր երկիր։ Այս անգամվա իմ այցն ունի նույն առաքելությունը, ինչպես և նախորդ անգամները։ Մի պարզ պատճառով, որովհետև բրենդ ամբասադորի առաքելությունը կայանում է միայն նրանում, որպիսի շատ ավելի շատ մարդկանց հանդիպի շփվի և պատմի մեր ապրանքանիշի մասին, այն է խոսել կոնյակի մասին, բերել մարդկանց ավելի մեծ զանգվածներ դեպի բրենդի նկատմամբ լոյալության, պատմել պատմություններ բրենդի հետ կապված, համտեսել և ի վերջո հանդիպումների ընթացքում ձեռք բերել նոր ընկերներ, նոր կապեր, նոր սպառողներ։ Կխնդրեի մի փոքր պատմել Հենեսի բրենդի մասին, նշվում է Հենեսի կոնյակների 100-ամյա ավանդույթների մասին։ Ինձ հետաքրքիր է, այս տարիների ընթացքում այդ ավանդույթները փոխվել են, թե ոչ։ Եթե այո, ապա արդյոք այդ փոփոխությունները դրական ազդեցություն են ունեցել խմիչքի որակի վրա։ Նախ եւ առաջ ասեմ, որ Հենեսին յուրօրինակ է հենց նրանով, որ արտադրության 7 սերնդի ընթացքում չի փոխել իր ավանդույթները, նույնիսկ նոր արտադրական պրոցեսներում, որոնք շատ ավելի ժամանակակից են, միևնույն է, այն պահպանել է ի սկզբանե դրված իր ոճը։ Միակ բանը, որ ես կուզենայի նաև ավելացնել, այն է, որ խոսքը գնում է ավանդույթներում այսպես ասած նորամուծությունների մասին։ Դա Հենեսի պարադի իմպերիալի մասին է, որը սկսեց վերարտադրվել 2010 թվականից և որպես նորամուծություն իր այսպես ասած հնեցված կոնյակի կարծրատիպը փոխվեց, որովհետև այն մի քիչ ուրիշ ձև է արտադրվում։ Ինչ նկատի ունեք, երբ ասում եք Հենեսին պահպանել է իր ոճը, որն է այդ ոճը։ Ասելով ոչ, եսի նկատի ունեմ ընտրության, հնեցման և բլենդինգի, այսինքն խառնելու հմտությունը և երևի թե դրանով իսկ Հենեսին ունի իր ոճը, այսինքն այդ երեք պրոցեսները, որոնք որ կատարվում են, դրանք յուրօրինակ են և միայն Հենեսին է այդպես անում, և դրանով իսկ ասում ենք ոչ, որը տարբերվում է մեր մնացած մրցակիցներից։ Երբ և որտեղ է սկսել արտադրվել Հենեսի կոնյակը և ինչպիսի տարածվածություն ունի աշխարհում։ Առաջին հերթին ասեմ, որ արդեն 2 դարից ավելի արտադրվում է Հենեսի կոնյակը, այն ստեղծվել է մի իռլանդացի զինվորականի կողմից, որը ծագումով ֆրանսիացի չէր, բայց ծառայում էր ֆրանսիական բանակում։ Խոսքը Ռիչարդ Հենեսիի մասին է, ով զորացրվելուց հետո տեղափոխվեց կոնյակ քաղաք Ֆրանսիայի արևմուտքում, հիմնեց կոնյակի արտադրություն և այդ ժամանակվանից ի վեր Հենեսի կոնյակն արտադրվում է հենց այդ անվամբ։ Իհարկե միշտ չէ, որ եղել է առաջատարը վերջին 30 տարվա ընթացքում է, որ Հենեսին աշխարհում համար մեկ կոնյակն է համարվում վաճառքով։ Ինչ վերաբերվում է տարածմանը, ապա պետք է նշեմ, որ Հենեսի կոնյակն առկա է աշխարհի 130 երկրում, այդ թվում նաև Հայաստանում։ Այստեղ Հենեսին պաշտոնապես ներկայացված է 2006 թվականից, իսկ պաշտոնական ներկայացուցիչը համարվում է Սարգիս Կարոլինա ընկերությունը։ Դուք արդեն երրորդ անգամն եք Հայաստանում, հանդիպել եք տարբեր խմբերի հետ, այդ թվում ԶԼՄ ներկայացուցիչների։ Ինչ կարող եք ասել Հենեսիի պահանջվածության նաև ապրանքանիշի մասին տեղեկացվածության առումով։ Իհարկե, երբ որ իմ հանդիպումների ժամանակ խոսում եմ կոնյակի մասին, մարդիկ գիտեն, թե ինչ է կոնյակը, երբեք չեն համեմատում հայկական կոնյակի հետ, որովհետև դրանք տարբեր արտադրանքներ են ամեն դեպքում, բայց հետաքրքիրն այն է, որ մարդիկ նույնիսկ ովքեր որ այդքան էլ լավ չգիտեն, հատկապես Հենեսի կոնյակի մասին, փորձում են իմանալ նոր գիտելիքներ ունենալ ապրանքի մասին, համտեսել, հասկանալ առանձնահատկությունները։ Այս իմաստով, այո, նման շարունակական ծանոթություններն ապրանքանիշի հետ բերում են ապրանքի զարգացման, վաճառքի խթանման, սպառման ընդլայնման և այդպես շարունակ։ Չհամեմատելով հայկական կոնյակի հետ, այնուամենայնիվ, երբևէ փորձել եք հայկական կոնյակ և ինչ կարող եք ասել մեր արտադրանքի մասին։ Այո, ինչպես անցած անգամ, այս անգամ նույնպես փորձել եմ։ Հենց այսօր փորձել եմ 10 տարեկան Արարատ աղթամար։ Պետք է ասեմ, որ այն լավ բրենդի է, իհարկե շատ տարբեր է ֆրանսիական կոնյակից և հատկապես Հենեսից, իր սուր համով և գուցե այդ ընդգծվածությունը գալիս է մի քանի բանից, որը բնորոշ է Արարատի արտադրության պրոցեսին, որից ես այդքան էլ տեղյակ չեմ։ Դա կարող է կախված լինել օրինակ խաղողի տեսակից, խառնման մեթոդներից։ Իհարկե կա ցանկություն այցելել կոնյակի արտադրամաս Հայաստանում, որպեսզի էլ ավելի լավ հասկանամ։ Բայց մի բան է ակնհայտ, որ և հայկական բրենդին, և ֆրանսիական կոնյակը անցնում են կրկնակի թորում, ինչը շատ կարևոր է։ Որպես Հենեսի բրենդի գլխավոր ամբասադոր, ունեք ինչ-որ հետազոտություն կապված սպառողների տարիքի ու սեռի հետ կապված, այսինքն ովքեր են ավելի շատ նախընտրում Հենեսի կոնյակ։
տղամարդիկ թե կանայք։ I would say it really depends on the markets. Իրականում չկա այդպիսի շատ կոնկրետ մոդել, թե ովքեր են Հենեսի կոնյակի բուն թիրախային սպառողները։ Իհարկե դա շատ մեծ կապ ունի, թե որ շուկայում է այն սպառվում։ Օրինակ Միացյալ Նահանգներում, որը Հենեսիի ամենամեծ շուկան է, հիմնական սպառողներն աֆրոամերիկացի տղամարդիկ են։ Եթե խոսքը գնում է օրինակ Չինաստանի մասին, ապա նույնպես տղամարդիկ են, բայց այնտեղ կանանց մեծ զանգվածել է օգտագործում և շատ հետաքրքիր բան կա, որ նայած թե ինչպես է օգտագործվում Հենեսի կոնյակը։ Եթե վերցնենք տղամարդկանց խումբը, ապա նրանք կոնյակը խմում են մաքուր տեսքով, այսինքն առանց որևէ բանի հետ միքսելու, իսկ կանանց կամ երիտասարդների դեպքում, ապա կոնյակն ավելի շատ օգտագործվում է կոկտեյլների տեսքով, որովհետև Հենեսին ունի ոճային կոկտեյլների մեծ շարք։ Ամեն դեպքում մենք չունենք այդպիսի ուղղվածություն, որ հենց պետք է տղամարդիկ կամ կանայք սպառեն, մեր համար ամենակարևորն այն է, որ սպառողները լինեն 25 տարեկանից բարձր մարդիկ։ Ինչպես կբնութագրեք Հենեսի կոնյակը 3 բառով կամ 1 նախադասությամբ։ Կբնութագրեմ ոչ թե 3 բառով կամ 1 նախադասությամբ, այլ 3 այսպես ասած գաղափարով։ Առաջինը տոնական խմիչք, ինչ որ առիթ տոնելու լավ տրամադրություն հաղորդելու համար, երկրորդը դա նորարարությունն է, այսինքն ինովացիաները, որոնք որ միշտ կիրառվում են, բայց միևնույն ժամանակ հետևողականություն որակի նկատմամբ, այսինքն ամփոփող որակ 250 տարուց ավելի։ Ավելացնեմ նաև, որ լինելով տոնական և այսպես ասած միջազգային խմիչքի տեսակ, Հենեսին իր արտադրման գրեթե 100 տարուց էլ պակաս հետո արդեն իսկ մատակարարվում էր աշխարհի ամենահեռավոր ծայրամասեր, սկսած Չինաստանից, Նոր Զելանդիայից, մինչև Միացյալ Նահանգներ։ Ինչ վերաբերում է նորարարությանը, տեսեք, առաջին կոնյակի բրենդն է, որի արտադրությունը լցվել է ոչ թե սովորական ստանդարտ շշերի մեջ, այլ յուրահատուկ գրաֆինի մեջ։ Եվ խոսելով հետևողականության ու լոյալության մասին, պետք է նշեմ, որ երբ խմում ենք Հենեսի XO, մենք արդեն իսկ վստահ ենք, որ խմում ենք այն նույն կոնյակը, որը խմել ենք 20 կամ 30 տարի առաջ, այսինքն որակի բացարձակ պահպանություն անընդհատ։ Որակի բացարձակ պահպանությունը ենթադրում է նաև, որ տվյալ ապրանքանիշը կարող է հասանելի չլինել հասարակության լայն զանգվածներին։ Այս առումով Հենեսին ինչպիսի հասանելիություն ունի։ Երբ որ ես ասում եմ հետևողականություն արտադրական որակի մեջ, մենք չենք խոսում գնի և գնագոյացման մասին, մենք խոսում ենք միշտ այն մասին, որ երբ ընտրում ենք ինչ-որ արտադրանք և պրոցես, մենք հավատարիմ ենք մնում դրան, և երբեք խոսքը չի գնում ավելացված գումարի կամ ծախսերի մասին։ Դա մեր տեսլականն է, մենք այդպես ենք շարժվում առաջ։ Մենք ունենք մեր աշխատանքի ոճը, այն է պահպանել լավագույն որակ։ Եվ վերջում, ունի բրենդը կարգախոս, որն է այն։ Never stop, never settle. Երբեք կանգ չառնել, միշտ կատարելագործվել։